Երեք լրացավ 44 օրյա պատերազմի 6 ամիսը։ 6 ամիս արդեն անցել է պատերազմի մեկնարկից։ 6 ամիս անցել այդ իշխանությունը շարունակում է իր սուտը։ Այս իշխանությունը շարունակում է ժողովրդից գաղտնի պահել կորուստները, գաղտնի պահել գերիների քանակը, գաղտնի պահել թե որքան անհետ կորած կա, գաղտնի է պահում ամեն ինչ։ 2-3 օր առաջ վարչապետի աթոռը զբաղեցնողը իբր կառավարության կոմից նվիրատություն արեց, թե 58 միլիարդ Արցախում տան շինարարության վրա կառավարությունը փողեց ասում։ Սուտ է ասում Հայաստան հիմնադրամից իրենց գողացած 100 միլիոնը, երբ որ կոխել են աչքը ու ասում են հետ պետք է տաս, ձևակերպում է իբրև կառավարության բարեգտություն։ Գողացած փողն է Նիկոլ, գողացածդ Եդբեր, գողացածդ Եդբեր ազգային կառավարությունները կկառուցեն, ազգային կառավարությունները կշենաստեն, բայց դու Հայաստան հիմնադրամից Սպյուրքից հավաքած փողերը Եդբեր, գողոնը Եդբեր, ինչպես գողացել են միշտ, կոռուպցիայի դեմ խոսել են, մյուս ձեռքով գողությունն են արել, մի ձեռքով մեգապոնով են ելույթ ունեցել, մյուս ձեռքով մտել են գործարարների գրպանը, մտել են մարդկանց գրպանը, այնքան վարժվեցին գրպանահատության, որ վերջում հայության մեծագույն հիմնադրամի, Հայաստան հիմնադրամի գրպանը մտան։ Գրպանահատներ են նրանք, որոնք ձեռքը, ոնց որ իրենք էին ասում, որոնք ձեռքը պետք է կտրվի, պետք է կտրվի, որ այլևս որևէ մեկի մտքով չանցնի, թե Արցախ պատերազմ հայրենասիրություն շահարկելով 170 միլիոն դոլար կարող է հանգանակել մի քանի շաբաթում, ինչ հետ է կառավարությունը կարող է գողանալ, որ աշխատավարտա, պրեմիատա, շատ շատ էլ դեռ չգիտես ինչ անի։